Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մեծարկո պարոն դեսպաններ, պարոնակ դեսպաններ, հարգելի տիկին դեսպան, հարգելի լրագրողներ, սիրելի գործընկերներ, ես նույնպես ուզում եմ ողջունել բոլորիս ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա կապակցությամբ և այդ մեկամսյակում կազմակերպելիք միջոցառումների մասին ազդարարող այս ասուլիսին։ Cher public présent, Monsieur l'ambassadeur, Madame l'ambassadrice, chers journalistes et chers partenaires, je vous salue tous aujourd'hui à l'occasion de la conférence de presse dédiée au lancement de la saison de la francophonie 2024. Ներկայացրեցին ֆրանկոֆոնիայի հիմնական արժեքները և նաև այն տպավորիչ թվերը, որ Հայաստանը արձանագրում է ֆրանկոֆոնիային միանալու միջոցով։ Les intervenants qui m'ont précédé, les messieurs l'ambassadeur, ils ont déjà parlé des valeurs portées par la francophonie et des chiffres impressionnants au sein de la francophonie qui implique l'Arménie. Ես կուզեի ուղղակի արձանագրել և վերահաստատել մեր հանձնառությունը ֆրանկոֆոնիայի արժեքներին, այդ թվում համերաշխության, հանդուրժողականության, մասնակցության, խաղաղ համակեցության մի ժամանակներում, որ մենք ապրում ենք. J'aimerais souligner, constater et réaffirmer une fois de plus l'engagement de l'Arménie pour la solidarité, pour les valeurs portées par la francophonie, dont la solidarité, la tolérance et la paix. Եվ իհարկե մի քանի եւս թվեր ներկայացնել, որոնք կարծում եմ բավականին տպավորիչ են Հայաստանում ֆրանսերենի զարգացման եւ հայերեն ֆրանկոֆոնիայի առհասարակ առաջ մղման առումով. Et j'aimerais aussi présenter quelques chiffres qui concernent la promotion de la francophonie de la langue française en Arménie. Կուզեի ասել, որ այս տարի 325 կրթական և մշակութային հաստատություններ տոնում են ֆրանկոֆոնիան և կազմակերպելով շուրջ 1000 միջոցառում, այսք այդ մեկ ամսյակ, երկու ամսյակի ամբողջ ընթացքում և ամբողջ տարվա ընթացքում։ Tout au long de la saison de la francophonie de cette année, 325 institutions éducatives et culturelles à travers toute l'Arménie vont organiser au total plus de 1000 événements. Եվ իհարկե այդտեղ կենտրոնական միջոցառումը կլինի նույն հենց բոնորը ֆրանկոֆոնիայի մարտի 20-ին COVID-19-ի անվան կամերային տանը և դա մենք կազմակերպում ենք արգոսնախարության մեր գործընկերների և իհարկե Հայաստանում ֆրանկոֆոն դեսպանների համակարգող խմբի և Ֆրանսիայի դեսպանատանը միասին։ Parmi tous ces événements, j'aimerais souligner l'événement qui va avoir lieu le 20 mars, la journée internationale de la francophonie. On fait un concert dans la maison de musique de chambre Comitas et on fait cet événement en collaboration avec le ministère des Affaires étrangères et le groupe des ambassadeurs francophones ainsi que l'ambassade de France en Arménie. Տոնը այդ միջոցառումը կնշանավորվի Հայաստանի պետական կամերային երգչախմբի համերգով և հնագույն երաժշտության տաղարան համույթի մասնակցությամբ համերգով։ C'est le chœur de musique de chambre d'Arménie et aussi le chœur Tagharan qui vont participer à ce concert, à cet événement. Եվ ծրագրում ընդգրկված կլինեն Կլոդ Դեբյուսի, Մորիս Ռավել, Բլիվիե, Մեսիան, Ֆրանսիս Բուլենկ և այլն շատ հայտնի ստեղծագործողներ ֆրանկոֆոն աշխարհի համար և ընդհանրապես աշխարհի համար անդրադարձակ դեմքեր։ Pendant le concert, ce seront les œuvres de Claude Debussy, Maurice Ravel, Francis Poulenc et d'Olivier Messiaen qui vont être joués. Բոնդ Դեսպան իր խոսքում նշեց, որ Հայաստանում կան ավելի քան 50,000 Հայաստանի հանրակրթական հաստատություն ֆրանսերեն ուսումնասիրողներ, իրական ուրախությամբ պետք է ասեմ, որ այդ թիվը աճել է և տարեստարի հետաքրքրությունը մեծանում է, մասնավորապես այս տարի մենք արդեն ունենք 62,000-ից ավելի դպրոցի աշակերտներ, ովքեր ուսանում են ֆրանսերեն։ Dans son discours, M. l'ambassadeur a mentionné qu'il y a plus de 50 000 apprenants de français en Arménie dans les écoles, mais c'est avec une grande joie que je constate que ce nombre ne cesse d'augmenter et cette année on a déjà un chiffre de 62 000.
Եվ կարող եմ ասել, որ այս պահին մենք ունենք ֆրանսերեն դասավանդող 250 դպրոց, իսկ ուսուցիչների թիվը 364 է։ Donc cette année, nous avons 350 écoles où le français est enseigné et nous avons 264 professeurs de français. Դացուց է տալիս մեր հանրության շրջանում ֆրանսերենի հանդեպ հետաքրքրվածության մասին, եւ իհարկե դա իրականություն է դառնում նաեւ ի շնորհիվ այն գործոն աջակցության, որ մենք ստանում ենք Ֆրանսիայի դեսպանատան կողմից եւ ֆրանսական ինստիտուտի կողմից. Cela montre l'augmentation de l'intérêt des élèves, de tous les apprenants envers le français. Et ça, c'est dû au fait de l'engagement de l'ambassade de France en Arménie et de l'Institut français et de leur soutien continu. Cette année, une école, l'école numéro 29, d'après Andranik Markarian, qui a été ajoutée au programme du français renforcé, et ça sert aussi de ressource pour la formation des profs de français. միջազգային համագործակցության շրջանակներում տարբեր ձևաչափերով հանդիպումների, դիցուկ բացագույն կրթության ոլորտում նախարարական համաժողովը, որ այս տարի տեղի ունեցավ Քվեբեկում և որին առցանց ձևաչափով պատիվ ունեցա մասնակցել ինքս. Je tiens aussi à mentionner que nous participons très activement aux différents événements sous différents formats organisés dans le cadre de l'EIF. Et cette année, à distance, moi-même, j'ai participé à la conférence ministérielle de la francophonie qui s'est tenue au Québec. Եվ կուզեի նաև առանձնացնել մի շատ կարևոր ֆրանկոֆոն կառույցիկ ռեֆեկոյի դերը, որը կենտրոնական եւ արևելյան Եվրոպայում ֆրանկոֆոն տարածաշրջանային կենտրոնն է եւ որի աջակցությամբ հնարություն է ստեղծվում Հայաստանում ֆրանսերեն դասավանդող ուսուցիչների վերապատրաստումներ կազմակերպելու։ J'aimerais également souligner le rôle important que joue CREFECO, qui est un centre pour les profs de l'Organisation internationale de la francophonie pour l'Europe centrale et orientale, et à l'aide duquel on prépare toujours des formations pour les profs de français. Եվ իհարկե խոսել ֆրանսիական դեսպանատան նոր նախաձեռնության մասին, մեր այդ համագործակցության, որի համար շատ-շատ շնորհակալ ենք, որը հնարավորություն կտա Հայաստանում ֆրանսերեն դասավանդող ուսուցիչների վերապատրաստողների խումբ ունենալ, այսինքն մի կայուն խումբ, ովքեր շարունակաբար կաշխատեն ուսումնական նյութերի զարգացման վրա, ովքեր իրենք կհանդիսանան վերապատրաստող ուսուցիչներ այս ամբողջ 300-ից ավելի անդամ ունեցող ուսուցչական համայնքի համար։ Et j'aimerais souligner un événement très important, une initiative importante avec l'ambassade de France en Arménie. On va créer un groupe stable de formateurs de français qui vont créer des matériaux pédagogiques pour l'enseignement du français et qui vont aussi former tous les professeurs dont j'ai déjà parlé, dont le nombre est plus de 300. Հայաստանի համար իսկապես ֆրանկոֆոնիան համագործակցության շատ հետաքրքիր ձևաչափ է համախոհ երկրների հետ, և մեզ համար ֆրանկոֆոնիան իհարկե նշվեց, որ մենք շատ հավակնոտ ենք որպես ֆրանկոֆոն երկիր, և դա իսկապես այդպես է, և որպես օրինակ մենք վստահ եմ շատերը գիտեն, բայց 2027 թվականին Հայաստանի հյուրընկալելու է ֆրանկոֆոնիայի խաղերը Հայաստանում, և դրա մասին արդեն ազդարարումը եղավ այս տարի փետրվարին, որի համար շատ ուրախ եմ, բայց դա նաև Comme déjà messieurs les ambassadeurs en ont déjà parlé, en 2027, comme ça a été déjà montré, déclaré en février de cette année, l'Arménie Yerevan va accueillir les Jeux de la francophonie en 2027, ce qui démontre une fois de plus le caractère ambitieux de l'Arménie comme membre au sein de la francophonie. Մենք ակնկալում ենք 50-ից ավելի երկրներից, ավելի քան 4000 մասնակից,
Presque 4000 personnes venues de 50 pays vont venir en Arménie avec leur délégation, et il va y avoir 10 sports et 10 disciplines culturelles. Et donc l'Arménie a proposé, je ne veux pas ouvrir les parenthèses, mais l'Arménie a proposé d'inclure aussi les échecs parmi ces sports. Et donc nous avons beaucoup à faire jusqu'à 2027 pour accueillir comme il faut ce grand événement, les Jeux de la Francophonie. Ուսման խոսքս ես ռապակել իրապես շնորհակալություն հայտնելով մեր այն հարյուրավոր կառույցներին, համ բուհեր, հանրակրթական հաստատություններ, քոլեջներ, թանգարաններ, թատրոններ եւ այլն, ովքեր իրապես հավատարում են ֆրանկոֆոնիայի գաղափարներին եւ միջոցառումներ են կազմակերպում ոչ թե այս մեկամսյակի շրջանակներում, այլ առհասարակ նպաստում են Հայաստանի ֆրանկոֆոնիայի զարգացմանը, իսկ մեր բոլոր հյուրերին եւ հանրությանը կոչ անել հետեւել այդ միջոցառումներին, որտեղ ինչ է կազմակերպում եւ դառնալ ոչ միայն դրա ակտիվ մասնակիցը։ Շնորհակալ եմ։ Et pour résumer, j'aimerais remercier tous les partenaires, les écoles, les universités, les musées, les théâtres qui participent activement à ces projets et qui sont fidèles aux valeurs portées par la francophonie. Et je veux m'adresser au public pour qu'ils suivent tous les calendriers et pour qu'ils participent activement à tous ces événements.